լինեմ եւ այս ստեղծված իրավիճակը պետք է օր առաջ, ժամ առաջ լուծվի, որովհետեւ պարոն Ծառուկյանի կողմից ուրեմն կառուցված ժամանակին այս կառույցը ոչ միայն ուրեմն տեղ է, որտեղ մարդիկ գալիս են սարքավորումներով ժամանակ անցկացնեն, չգիտեմ, պատշաճ մարմինները տեղյակ են, որ սա մարզաառողջարարական ակումբ է եւ մենք ունենք բազում, համարյա թե կեսից շատ խնդիրով մարդիկ են, մենք ունենք խնդիրով երեխաներ, աուտիզմով տառապող, տարբեր հոգեկան եւ ֆիզիկական խնդիրներով տառապող երեխաներ, որոնց համար օդ ու ջրի նման պետք է այս ուրեմն ակումբը։ Մենք չգիտենք ինչ պատասխանենք։ Իմ հեռախոսը ուղղակի ես չգիտեմ ինչ ձև պահեմ, որովհետեւ չգիտեմ պատասխանը, որը տամ այդ երեխաների ծնողներին, որոնց համար այդ մեկ ժամ այստեղ գտնվելը լուսավոր մի ժամ էր, որը ծնողը բերում էր իր երեխայի հաճույքը տեսնում էր։ Ինձ թվում է, ուրեմն իրավիճակը քանի մարզվողի, ես չեմ կարող ձեզ հիմա թվեր ասեմ։ Քանի աշխատակից է պահում։ 100-ից ավել աշխատակից ունենք, ես տվյալներ չունեմ։ Ես տվյալ չունեմ, ես այդ բաժնի ուրեմն հետ թե քանի աշխատակից է։ Այսպես ուրեմն իրավիճակը լի է շատ-շատ ինչ որ պրոբլեմատիկ զարգացումներով։ Ես չեմ պատկերացնում անգամ ինչպես պետք է մենք այդ չէ, եթե չբացվի ակումբը, այդ ամբողջ ուրեմն ժողովուրդը, հաճախորդները, որոնց պատասխան չենք կարող տալ, ինչի է այսպես ստեղծվել այս շինությունը, այս կառույցը, սա ակումբ չի, սա տեղ է, որտեղ մարդիկ գալիս են, ամբողջ օրը անցկացնում են առօրյա խնդիրներից, այս պահի դրությամբ, ուրեմն այս իրավիճակից ելնելով գալիս են այստեղ ուղղակի ժամանակ անցկացնեն, մարզվեն, առողջանան, գոնե մտովի առողջանան, մոռանան իրանց հոգսերը առօրյա, գնան տուն։ Եվ նման կառույցի փակելը եւ պահել փակ, սա ես չեմ կարող այս կոլապսին ուրեմն որևիցե մի պարզաբանում գտնեմ։ Երբ իրավապահները գործողություններ են անում, դուք շենքի ներսում եք եղել, ներկա գտնվել եք։ Այո։ Ինչպես եկան, ինչ արեցին ձեզ դուրս։ Ինչպես են եկել, ես չեմ կարող ասել, ես ինձ ասել են, տեղեկացրել են, մեր աշխատանքային ժամը չէր դեռ մինչև ես հասնեմ։ Ինչ ասեմ, դուք չեք տեսել, բոլորը չեք տեսնում ինչ է կատարվում է այն, ինչ որ կատարվում է։ Ինձ թվում է բոլորը, այո, հասկացող, անհասկացող անգամ մարդիկ հասկանում են ինչ է կատարվում եւ անիմաստ եմ համարում որևիցե բան մեկնաբանեմ այդ ուրեմն գործողություններին, անիմաստ եմ համարում։ Կմոտենաք, դուք մարզվող եք, ինչքանով տեղյակ եմ։ Խնդրեմ ներկայացեք։ Ես